Բրացի ցուցարարները շշեր են նետում իրավապահների վրա, փոքրիկ դրոններով ներք լցնում նրանց գլխին։ Թբիլիսիում իրավիճակը կարող է ավելի թեժանալ։ Վրաստանի մայրաքաղաքի փողոցներում ջրցան մեքենաներ են նկատել մարդիկ։ Խորհրդարանական ընտրություններում պարտված Եվրոպամետ ընդդիմության կողմնակիցներ նահազանգում են, որ բռնի ուժով են իրենց փորձում հեռացնել փողոցներից։ Թբիլիսիի պարեկային ոստիկանության պետի պնդմամբ իրենք հատուկ ուժ են կիրառում միայն, երբ իրենց զգուշացումներն անտեսվում են։ Ոստիկանական պատեկ առուցվել կենտրոնական Մելիքիշվիլի պողոտայում, որ թույլ չտան ընդդիմության կողմնակիցներին առաջ գնալ։ Ճավճաված է պողոտան, որ գրեթե 24 ժամփակ էին պահել վրացիները, հիմա բաց է։ Վրանային ճամբարը զուգարանդվացարանները իրավապահները հավաքել են։ Ընտրությունների արդյունքների հետ չաշտվող քաղաքացիները պնդում են, որ շարունակելու են ակցիաները։ Բողոքն արդար է, պնդում է նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Նա այսօր դիմել է սահմանադրական դատարան հոկտեմբերի 26-ի ընտրությունների արդյունքները չեղարկելու հայցով։ Ինչ եմ առաջարկում։ Առաջին հերթին իհարկե նոր ընտրություններ, քանի որ այս ընտրությունները չկայացան, անհրաժեշտ է հնարավորինս շուտ նոր ընտրություններ նշանակել։ Սակայն դրանց ժամկետները կախված են հետևյալ հարցերի լուծումից։ Առանց դրա իմաց չունի նոր ընտրություններ անցկացնել։ Նախ, միջազգային հետաքննություն։ Անհրաժեշտ է պարզել և ապացուցել համակարգային այն թերությունները, որոնք կային այս ընտրությունների ժամանակ։ Դրանք պետք է շտկվեն, եթե իրոք ուզում ենք նոր, արդար, ազատ, չկեղծված ընտրություններ։ Զուրաբիշվիլիի փաստաբանը հայտարարել է, որ բազմաթիվ խախտումներ են եղել ընտրությունների ժամանակ։ Նախ արտերկրում ապրող Վրաստանի քաղաքացիներին արգելել են մասնակցել քվեարկությանը, հետո Պաստաբանի գաղտնիությունը չի պահպանվել։ Զուրաբիշվիլին հորդորել է մարդկանց ոչ մի դեպքում փողոցը չլքել։ Եվրոպամետ ընդդիմության կողմնակիցներին թարս են նայում, կոպտում են ընտրությունների արդյունքներից գոհ վրացիները։ Ձեզնից ինչ վրացի, ինչի եք վերածել մեր փողոցները։ Գնացեք ձեր Եվրոպաները։ Իշխող վրացական երազան կուսակցության գործադիր քարտուղար Մամուկամ Դինարաձեն հայտարարել է, որ արտասահմանից քաղաքական գործիչները մի քանի օր եկել են Վրաստան, մարդկանց մեջ թշնամություն մտցրել ու հանգիստ հեռացել իրենց երկրներ։ Փորձագետների համոզմամբ, այն ինչ արևմուտքը ուզում էր անել Վրաստանում ու կարծես ձախողել է, փորձում է իրագործել Վրաստանից անջատված Աբխազիայում։ Վրացի որոշվել լուծաբանների ձևակերպմամբ Աբխազիան դարձնել արևմուտքի գաղութը։ Մոսկվայի հետ ներդրումային մի համաձայնագիր առիթ օգտագործելով, փորձագետների խոսքով, արևմուտքի հրահրմամբ Աբխազները ընդվզում են իշխանության դեմ։ Կառավարության և ընդդիմության հետ բանակցություններից հետո Աբխազիայի նախագահ հրաժարական է տվել։ Ասլան Բժանյան հայտարարել է, որ երկրում կայունությունն ու սահմանադրական կարգը պահպանելու համար է նման որոշում կայացրել։ Բժանյայի պարտականությունները կատարողն այս պահին նրա կաբինետից է, փոխնախագահ Բադրագումբան։ Ընդդիմության հետ ստորագրած համաձայնագրով այսօր կառավարական շենքերի տարածքում հավաքված Աբխազները պետք է ծրվեն, եթե չհեռանան, նախագահ Բժանյան հետ կկանչի իր հրաժարականը։ Գանը Մովսեսյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։